ինչ վերաբերում է ախտահանիչ նյութերին։ Ախտանիշ նյութերի խնդիրը ընդհանրապես առաջացել է 1-2 օրվա ընթացքում, որովհետև կորոնավիրուսով վարակված առաջին պացիենտի մասին տեղեկատվությունից հետո քաղաքացիները ուղղակի մեծ ծավալով գնել են եւ արանքում եղել է կիրակի օրը, 3 ու շաբաթ օրը, իսկ ուղղակի մինչև այդ մատակարարումը շաբաթ եւ կիրակի օրերին չէր լինում, որովհետեւ նման պահանջարկ չկա, դրա համար 3 պատկերը, այսպես ասած, ալկոգել կոչվածը, մյուս տեսակի գելերը կոչվածը պակասում էր, բայց իրավիճակը այսօր արդեն լիովին այլ է, տեղատներում կան ախտահանիչ նյութեր, ավելին Հայաստանում կան արտադրող Արսանիտ ընկերությունը, որը հիմա վերազինում է իր սարքավորումները եւ 3 խոսացել եմ տնօրենի հետ, 2 օրվա ընթացքում կարողանան մեծ ծավալի արդեն արտադրությունը մցնել տեղական շուկա, սա տեղական արտադրող է, մյուսը Էկոֆարմ, որը այսօր նոր ինձ հայտնեցին, էլի Mr. G, եթե չեմ սխալվում, ախտանիշ նյութերը եւս տեղական արտադրության ունենք եւ երրորդ տեղական արտադրություն ունենք, դա եւս կբավարարի սանիցիզել Հայաստան, կա նաև այլ ախտանիշ նյութեր, լիզին, որը գտնվում է Չարենցավանում, գործարանը հայտնի, որը հումքն է պատրաստում, այսպես ասած, այդ էթիլային սպիրտը 5-7 օրվանից կարողանա մեծ խմբականակները բաց թողել, այս պահին ևս կա, բայց ուզում ասեմ, որևէ գործարար չէր սպասում, որ այսքան պահանջարկ կլինի ալկոգելի, դրա համար ուղղակի համապատասխան ծավալով չէին աշխատում, հիմա շատ արագ կմցնեն շուկա, այս պայնը շուկայում ախտանիշ նյութերի խնդիր չկա, որևէ մեկը գին չի բարձացրել, բոլորը մեր հետ խոսակցության ընթացքում հայտնել են իրենց պատրաստությունը, որևէ գին չեն բարձացնի հայկական արտադրման մասին, ուղղակի մեր ցույց տված ու մեր Facebook-ի ստացած ինֆորմացիան շատ հաճախ ինչ է ասում, մարդիկ առնում են տարբեր ֆիրմաների ալկոգելեր եւ համատում են տարբեր ֆիրմաների ալկոգելերը կամ ախտանիշ նյութերը, դրա համար մոտները տպավորություն թե գին է թանկանում, չեն բացանում փոքր դեղատներում կամ նույնիսկ մենք տեսել ենք, որ խանութներում են սկսել վաճառել դիմակ, որը մի քիչ անհասկանալի է դրանց ծագումը, այդ փոքր տնտեսվարողների մոտ ու գնի տատանում լինում է, մենք էլի ենք ոչանում, որպեսզի սոցիալական պատասխանությամբ հանդես գալ եւ չանել նման բաներ, բայց խոշոր ցանցը, որոնք հիմնական ծավալ են ապահովում Հայաստանի Հանրապետությունում, նման բան չկա արտադրողների մոտ, եւս նման բան չկա, եւ հորդորում եմ, եթե կտեսնենք որևէ խոշոր ցանցում, որևէ կամ արտադրված ապրանքի մոտ գնի տատանում, մենք խոսք ենք տալի, որ անմիջապես կարձագանք ենք։ Այլ պարենային ապրանքների հետ կապված, երեք տեսանք, որ ինչ-որ խուճապահար վիճակով որոշակի խանութներից գնումներ են անում, դրա անհրաժեշտությունը ընդհանրապես չկա, Հայաստան, մենք ունենք գոնե հիմնական պարենային ապրանքների ծավալները, որ այս պահին ուղղակի մեր դիտանցումը հետաքանցել են, նույն շաքարավազի ծավալը այնքան շատ է, որ կբավականացի դեռևս 1 տարի, մենք ունենք նաև տեղական արտադրություն եւ պայուսներում շատ մեծ քանակի, նույն այլուրի մասին է խոսքը գնում եւ կարծում եմ նմանատիպ ծավալի անտեղի գնումները ուղղակի կոչ եմ անում հայաստանական քաղաքացիներին կամ Հայաստանի Հանրապետություն բնակվող այլ անձանց այդ գործողություն չդիմել, դրա անհրաժեշտությունը բնավ չկա, որովհետեւ որևէ ապրանքի գծով այս պահին չունենք անհանգստացնող երևույթ։ Ոչ, որևէ խոշոր ցանցում, ելի եմ ասում, մենք չենք կարող իհարկե Հայաստանի Հանրապետություն գործող բոլոր փոքրիկ խանութներում, գյուղերում վերահսկել իրավիճակը, որտեղ դրանք նույնիսկ մեր օբյեկտը չեն հանդիսան, բայց որևէ խոշոր խանութում որևէ բարձացում իրավիճակի հետ կապված չկա, մենք ստանում ենք ամենօրյա կտրվածքով ինֆորմացիաս, նույնիսկ հեսա այս միջոցառումից հետո կխնդրեմ խոշոր տնտեսվարողներին, որ մեր մոտ գները նախկին եւ հիմա հրապարակեն, որ դուք ինքներդ տեսնեք, որ նման խնդիր չկա։ Ինչ վերաբերում է այսօր կառավարությունը վարչապետի գլխավորությամբ տեղի ունեցավ կորոնավիրուսի կանխարգելման աշխատանքային խմբին լայնված նիստը, որտեղ նաև խոս գնաց Իրանի Իսլամական Հանրապետությունից որոշակի բեռնափոխադրումներ սահմանափակելու խնդրին, մենք հիմա ՊԵԿ-ի եւ Էկոնոմիկայի նախարարության մեր գործընկերներ հետ աշխատում ենք, մենք մինչեւ այդ էլ ունենք Իրանի Իսլամական Հանրապետությունից ներկրվող ապրանքների ցանկը, որպեսզի գնահատենք արդյոք շուկայի վրա ինչ ազդեցություն կունենա
կամ բացական ինչ հետևանքներ կունենա, իհարկե տնտեսական գնահատականը կթողենք մեր գործընկերներին, բայց էլի մեր կողմից հավաստիացնում ենք, որ Իրանի Իսլամական Հանրապետություն չկա այն ծավալով ներկրվող ապրանք, որը շուկայում կարող է դիֆիցիտ կամ խոչընդոտ առաջացնել, նույնիսկ դիզելի պարագայում դրա ծավալը այնքան շատ չէ, որ մենք խնդիր ունենանք չաշված, որ այդ ապրանքները պայստավորված են եւ երկար ժամանակի համար օգտագործվում են, այսինքն այս միջոցառումները իրանք իրենցից ենթադրում են ոչ երկար ծավալի միջոցառումը եւ ոչ երկար ժամանակապացի համար։ Եվ եւս մեկ անգամ օգտագործելով առիթը, մինչեւ ձեր հարցի պատասխան, կոչ եմ անում հանդես գալ սոցիալական պատասխանությամբ, թե փոքր տնտեսվարողներին, որպեսզի անհարկի խնդիրներ չստեղծեն եւ խուսափենք ավելորդ խոսակցություններից, կոչ եմ անում պատկան մարմիններին եւ մեր բոլոր գործընկերներին իրենց հայտարարությունների մեջ առանց հավաստի աղբյուրի չօգտագործել դիֆիցիտ, արհեստական դիֆիցիտ, որտեվ դա մի կողմից վախեցնում է խոշոր տնտեսվարողներին, որոնք այս պահին դրսևորում են բավականաչափ լավ վարքագիծ եւ որի համար շատ շնորհակալ ենք իրենց, այսինքն թե օպերատիվ տեղեկատվություն են տալի, առանց փաստաթղթավորման տեղեկատվություն են տալիս, ամեն ինչով համագործակցում են, ինչի համար շատ շնորհակալ ենք։ Նույնիսկ իրաքի օրով բոլոր տնտեսվարողները, ում հետ աշխատել ենք, տեղեկատվություն են տրամադրել, աշխատողներին են իրենց տրամադրել եւ ավելորդ խուճապ քաղաքացիների մոտ առաջացնենք, որի անհրաժեշտությունը այս պահին բնավ չկա, ինչը փաստես նաեւ այսօր մեր աշխատանքային քննարկումը, ինֆորմացիան, տեղեկատվությունը եւ հավաստիացնում ձեզ կրկին անգամ ավելորդ գնումներ անելու անհրաժեշտություն ուղղակի չկա։ Մենք եւ առավոտն ենք նայ եւ մինչեւ ձեր մոտ մտնել ենք նայ, արդեն ալկոգել սպասվում է, այս տեղեկատվությունը որ ասում է հենց այսօրվա մեջ լինելու է, մի մասում արդեն կա, մի մասում լինելու է, բայց եկեք օբյեկտիվ պատկերացեք, ալկոգելի նման պահանջ ընդհանրապես Հայաստանում չի եղել, հայտարարում են որ կորոնավիրուսով մեկ պացիենտ է հայտնաբերվել, ամբողջ ազգաբնակություն գրոհում է ալկոգել եւ նման ախտանիշ նյութեր առնելու, դες մարդիկ ոչերի մտածում որ գալու են ախտանիշը ծավալ պանջի, մենք հիմա սարքավորումները ամբողջ ծավալով աշխատացում են, մինչեւ 5-7 օր ասացին կլի եւ հումքն է Հայաստանում։ Իհարկե որոշ կոմպոնենտներ Եվրոպայից բերվում է, բայց կա, իսկ դիմակի հետ կապված, քանի որ հիմնական ձեռբերման երկրներ եղել է Չինաստան, Ռուսաստան, Պարսկաստան, դեմ այդ երկրներն ոնց որ խնդիրներ կան, դրա համար չեն կարողանում, էլի այդպեսի հրանք չի եղել, բայց դեղատների ներքին որոշում կա, մենք դրա մասին տեղեկ ենք, դա էլ ասում էլի այդ բումի հետ կապված է, որտեղ մարդիկ ուղղակի գրողում են եւ ուղղակի տոպրակներով դիմակ ու բան էին ուզում, հիմա օրինակ դեղատնային ցանցերից մեկը գինը շուկայում պահելու համար էլի ծախում է 30-ից 50 դրամի կարգի դիմակը, բայց ոչ ավել, մինչև 3-4 օրը շաբաթօրը ծախում էր 10 հատ, 3 մենք խոսացինք արդեն 5 հատ է վաճառելու ոչ ավել, որտեղ ուղղակի մարդիկ մտնում մեծ քանակի առնում կամ ալկոգել են առնում 10 հատ 20 հատով, հիմա եթե մենք բոլորին 10 հատ 20 հատով մի օրում դիմակ բան վաճառեն ալկոգոլ, պատկերն է լինելու, այսինքն ցանկացած ապրանք հիմա որ բոլորովը պայմանավորենք մտնենք մեծ խմբակ քանակով առնենք, կունենանք պետ պահին դատարկ պոլկա։